աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացվող այս ծրագրի մասին իմացել եմ հարազատներիցս, բայց ավելի ստույգ հասկանալու ու ճշտելու համար այցելել եմ նախարարության Facebook-յան էջ, այդտեղ ավելի մանրամասն ծանոթացա ծրագրին։ Հիպոտեքով բնակարանը ձեռք ենք բերել 2017 թվականին, արդեն այդ ժամանակ հիպոտեկը գործող էր։ Ծրագրի մասին իմանալով արդեն բալիկը ծնվեց, դիմեցինք նախարարություն, իրենք էլ մեզ տեղեկացրեցին անհրաժեշտ փաստաթղթերի մասին, ներկայացրեցինք և շատ կարճ ժամանակահատվածում իրականացավ, փոխանցեցին գումարը։ Ժողովրդագրական իրավիճակի բարելավման և զնելության խթանման նպատակով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից 20 թվականի հուլիսի 1-ից իրականացվում է երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական ծրագիրը։ Մասնավորապես իրականացվում են 3 նպատակային ծրագրեր։ Առաջինը դա միանվագ դրամական աջակցության ծրագիրն է, որի շրջանակներում տրամադրվում է միանվագ դրամական աջակցություն, մարզային բնակավայրում անշարժ գույք ձեռք բերելու կամ անհատական բնակելիտուն կառուցելու նպատակով։ Երկրորդը կանխավճարի ապահովագրության ծրագիրն է, որի շրջանակներում հատուցվում է կանխավճարի ապահովագրության տարեկան ապահովագրավճարի 90%-ը։ Եվ երրորդը երեխայի ծննդյան աջակցության ծրագիրն է, որի շրջանակներում հիփոթեկային վարկ մարող ընտանիքում նոր երեխա ծնվելու դեպքում տրամադրվում է աջակցություն, որն ուղղվում է մայր գումարի մարմանը։ Շատ մեծ օգնություն էր, գումարը մոտ 2 միլիոնի մասին է խոսքը, և հիմա և ամսական գումարն է կրճատվել, մնացած գումարը տրամադրում ենք և երեխաներին, ավելի մեծ օգնություն է։ Մայիսի 20-ի դրությամբ աջակցություն ստացել է արդեն 907 շահառու, որից 165-ը միանվագ դրամական աջակցության ծրագրով, 154-ը կանխավճարի ապահովագրության ծրագրով և 588-ը երեխայի ծննդյան աջակցության ծրագրով։ Ընդհանուր առմամբ վճարվել է շուրջ 670 միլիոն դրամ, որից 333-ը 2021 թվականի ընթացքում։